Նորապես շեշտում է, որ Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանը հրաժարվել է հանդիպել PBS-ի աշխատանքային խմբին։ Նշան, որ PBS հանրային ալիքը հակառակ թուրքական ու ադրբեջանական շարունակական բողոքների բազմիցս իր եթերում ներկայացրել է ճշմարտությունը թե հայոց ցեղասպանության և թե Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ։ Slaughtering huge portions of its minority Armenian population. In all, Բարեկեցիկ ծերության երաշխիք կամ բարեփոխումներ կենսաթոշակային համակարգում, շուտով մեզ մոտ ներդրվելու է կենսաթոշակի կուտակային համակարգը։ Սա նշանակում է, որ 40 տարին չլրացած ցանկացած աշխատող մարդ իր աշխատավարձից որոշակի գումար, ասենք 5%-ի չափով, փոխանցելու է ստեղծվելիք հիմնադրամին։ Այս գումարը պետությունը տարիների ընթացքում կրկնապատկելու է և արդեն թոշակային տարիքում վերադարձնելու է քաղաքացուն։ Ստացվում է, որ ինչքան բարձր է վարձատրվում երիտասարդ աշխատողը, այնքան բարձր թոշակ կստանա հետագայում։ Կուտակային համակարգից սկզբում կօգտվեն միայն ցանկացողները, հետո այն կլինի պարտադիր։ Հասարակության մոտեցումը ներդրվելիք համակարգում, Հերմինե Բաղդասարյանի ռեպորտաժում։ Թոշակի անցած կամ դեռ երիտասարդ 100 մարդ Հայաստանում չես գտնի, որ ամբողջությամբ իմանա, ինչ է իրենից ներկայացնում կուտակային համակարգը, նկատել են մասնագետները։ Դա նորությունների շատ մեծ ծավալ է, սկսած աշխատանք ունեցող քաղաքացու վարձատրությունից գանձվելիք գումարի չափից մինչև ծերության տարիներին վերադարձվող փող և պարտադիր խմբում ներառվող անձան ցուցակ։ Հիմա շատերը նույնիսկ չգիտեն էլ, թե երբ է անհրաժեշտ թոշակի թղթեր սարքել։ Քանի տարեկանից են թոշակի գնում Հայաստան։ Գարդեն 65 տարեկանում։ 63։ Պարզվում է, նախաթոշակային տարիքի տղամարդիկ են մեր երկրում այս ոլորտի ամենատեղեկացված խավը, բացահայտել է սոցիոլոգիական հարցումը։ Ավելին, երկրով 1,992 քաղաքացու կարծիք պատասխան մշակած Partners Consulting-ը պնդում է, նոր սկսվող ռեֆորմի համար պետությունը մեկնարկային լավ ցուցանիշներ ունի։ Մինչև այսօր իրականացված այսպես կոչված կույր քարոզարշավը, երբ թիրախմբեր չէին էլ ընտրվել, արդեն իսկ հասել է բնակչության որոշ հատվածի։ Հարցվածների 36%-ը վստահեցրել է, լսել են կուտակային կենսաթոշակ ների բարեփոխման մասին։ Կամ մի հոց բազմություն մոտ 69%, որոնք որ բարեփոխումների տեղյակ չեն, կամ անտարբեր են, կամ դժվարանում են կողմնորոշվել, բայց այն մասը, որը որ արդեն շատ թե քիչ տեղեկություններ ունի, ուրեմն գործընթացների մասին, այդ մասը կիսված է երկու մասի. 16% կողմ դրական արդյունքներ ակնկալող մարդիկ և 15% այսպես ասենք բացական արդյունքներ ակնկալող մարդիկ։ Հետազոտությունը նաև ջրի երես է հանել մարդկանց դժգոհությունը, հարցվածների մեծամասնությունը պնդել է, այժմյան համակարգում թոշակները ցածր են, թոշակային տարիքը բարձր, այսինքն ուշ թոշակավորվում են, ստանում աշխատաստայիների վարձատրությունից անհամեմատ քիչ գումար։ Բարեփոխումից դրական արդյունք ակնկալողների 14%-ը վստահ է կուտակային մեխանիզմի անցնելուց հետո թոշակը կբարձրանա, թեև ԽՆԱՅ բանկի ավանդների սառեցում տեսած սերունդը մտահոգված է թոշակային իրենց գումարների ապագայով։ Որքան էլ տարօրինակ է, մեր օրերում էլ քիչ չեն մարդիկ, ովքեր սոցիալական և ֆինանսական հարցերում հույսը ոչ թե իրենց, այլ պետության վրա են թողնում։ Մասնագետները նկատել են, լավատես են յուղաբնակները, վատատես կանայք, ընդ որում որքան քիչ կրթված, պակաս տեղեկացված, այնքան հորետես։ Հայաստանի պայմաններում ոչ մի բանը հավատ չի ներշնչում։ Գիտեք այդ համակարգի մասին։ Տեղակ չենք։ Ինչ չեք հավատում։ Չեմ կարծում, ոչ որ բան կլինի։ Հետազոտության արդյունքը սլայդերի, գծագրերի ու թվերի տեսքով մասնագետ վերլուծաբանները փոխանցել են բարեփոխիչների խմբին։ Գրեթե նույն պատկերն է, ինչ սպասում էինք, անկեղծությունը չի թաքցնում ռեֆորմի կենտրոնական բանկի պատասխանատուն։ Մեկ անգամ ևս համոզվեցին, բարեփոխման կարիք իրոք կա և դրա համար նշանակված ժամկետը ճիշտ է ընտրված, չի հետաձգվի։ Պետք է միայն աշխատեն, որ լինի հեռուստատեսությամբ թե ինտերնետով, մինչև 2014 թվականը, երբ 40 տարին չլրացած անձանց համար Հայաստանում կուտակային կենսաթոշակին անցնելը պարտադիր կդառնա, բոլոր շահառուներն իմանան, ինչպես և ում հետ են գործ ունենալու։ Մենք պետք է ֆինանսական կրթվածության ուղղությամբ ավելացնենք մեր միջոցառումները։ Կուտակային կենսաթոշակի վճարում, իհարկե, դեռ կամավորության սկզբունքով Հայաստանում հնարավոր կլինի կատարել արդեն այս աշուն, անմիջապես երբ երկրում գրանցվի թոշակային գումարների հետ աշխատող առաջին հիմնադրամը։ Հերմինե Բաղդասարյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Հայրենական թեթև արդյունաբերությունը վերականգնում է արտադրական երփեմնի ծավալները, տրիկոտաժ արտադրող ՏՈՍՊ ընկերությունն այժմ ոչ միայն քանակի, այլ նաև որակի վրա է աշխատում։ Արտադրանքի մի մասն արտահանվում է, իսկ դրսի շուկայում կայուն տեղ կարելի է զբաղեցնել միայն որակի հաշվին։ Թեև արտադրողները վստահեցնում են, որ երփեմն նաև լավ գովազդը կարող է որոշիչ լինել։ Տնտեսական բավական բարձր ցուցանիշներ է գրանցում նաև մեկ այլ տեղական արտադրող՝ Մետաղապլաստը և պոլիմերային խողովակներ արտադրող Նյուպլաստ ընկերության ու նաև ՏՈՍՊ-ի արտադրական հնարավորություններին ու զարգացման ծրագրերին ծանոթացել է Էկոնոմիկայի նախարարը։
Ավելի քիչ ներդրումներով ավելի շատ աշխատատեղեր, փոքր ֆինանսական միջոցներով արտադրական վերազինման հնարավորություն։ Էկոնոմիկայի նախարարի ամփոփումն է տոստ տրիկոտաժի ֆաբրիկայում շրջելից հետո։ Ընդամենը 2 տարի առաջ ճգնաժամից թուլացած ֆաբրիկան գրեթելիովին կորցրել էր շուկաները։ Ոչ թե տուժեցին, փաստորեն նրանք մոտ 93-95 թվականի այդ երկպատերազմյան իրավիճակին, որտեղ ամբողջությամբ արտահանումը դադարեցրել էինք։ Անցած տարի ընդամենը 32 աշխատող ունեին, այս տարի արդեն քառապատկել են, եկող տարի նախատեսել են եղածը կրկնապատկել, 200-230 մարդու աշխատանքով ապահովել ու արտադրանքի ծավալներն ավելացնել։ Մանկական հագուստ, շապիկներ, ներքնազգեստ, գիշերազգեստ, համազգեստ են արտադրում։ Հիմնականում երեխաների մանկական շորերա, նորածինից սկսած, մինչև 14 տարեկան երեխաների, կտորը շատ լավնա, մաքուր բամբակյալը։ Երեխաները հարազատները հաղթում են։ Անպայման, մեր տանը բոլորը մեծից կուտում։ Տոսպի արտադրանքը իմ երեխաները համար մենք գնել էինք, երբ որ նրանք փոքր են։ Տոստն իր արտադրանքն իրացնում է Հայաստանում ու նաև արտահանում Ռուսաստան։ Այս երկրի շուկայի ներքին ծավալները վերանվաճելու խնդիր ունեն ճգնաժամից հետո, բայց դեռ գործնական կապեր մնացել են, տնօրենը վստահ է կկարողանան։ Անցած տարի 156 միլիոն դրամի արտադրանք են տվել, որից 33.5 միլիոնի հագուստն արտահանվել է, իր մրցակցային առավելություններն էլ լավ գիտի։ Միջինգին, ես կասեմ այսպես, գնային առումով նույն Ռուսաստանի շուկայում մենք բավականին մրցունակ ենք համեմատած հենց ռուս արտադրողի հետ։ Ներմուծողներին ստվերային դաշտից անելու Ռուսաստանի քայլը հավասար պայմանների մեջ է դրել հայկական տոստն ու այլ երկրների հագուստ արտադրողներին։ Կարևոր է նաև արտահանման ընթացակարգեր այս ոլորտի համար, որտեղ ներքին շուկան բավականին սահմանափակ և նաև շատ կարևոր է առևտրային ռեժիմների ապահովում այս ընկերությունների համար, որպես իրանք խնդիրներ չունենալ մուտ գործելու ԱՊՀ շուկա, խնդիրներ չունենան մուտ գործելու Եվրոպական միության շուկա։ Ամբողջովին նոր ևրաստանդարտներով կառուցված որակի կառավարման ISO 9001:2000 համակարգի մետաղապլաստը և պոլիմերային խողովակներ արտադրող Նյուպլաստը վրացական ու ռուսական շուկաներում մրցակցում է թուրքականի հետ, իսկ դրան գովազդային մեծ արշավներով են ուղեկցվում։ Գնային առումով փորձում ենք մոտ գներ ներկայացնել թուրքական արտադրանքին և համոզված ենք, որ մեր արտադրանքը ավելի որակյալ է, քան թուրքական արտադրանքը։ Այդ ցանկացած դեպքում գովազդը շատ հզոր գործիք է և այստեղ մեր ձեռնարկությունը որոշակի աջակցության խնդիրներ ցանկացած դեպքում պետք է ստանա։ Ստեղծվելուց հետո գրավել են շուկայի 23-30% ու սկսել են արտահանել խողովակները։ Բացի այդ, հիմա ներմուծվող հումքն օգտագործում է իր արտադրությունում սեփական լաբորատորիայի միջոցով փորձակնության ենթարկելուց հետո։ Արտադրատեսակի արտադրում, որը մենք ըստ էությամբ հիմնականում ներ էինք մուծում։ Այսպիսի արտադրությունները ժամանակակից և ներքին շուկայի և արտահանման վրա ուղված և ներմուծումը փոխարինող ուղղվածություն ունեցող ձեռնարկությունները այս հատվածը նաև կարծում եմ լավ ապակա ունի։ Արմինե Ուդումյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։ 21-րդ դարի հրաշքները, որքան զարգանում են տեխնոլոգիաները, այնքան պարզ է դառնում, որ աշխարհին պետք են էկո քաղաքներ, էկո սնունդ, իսկ հիմա նաև էկո օդանավեր։ Դրանք արդեն զարգացած երևակայության արգասիք չեն, այլ կոնկրետ նախագծեր։ Առաջին էկո ինքնաթիռն այսօրվա հաշվարկներով օդում կլինի 40 տարի անց։ Բայց եթե ամեն ինչ լինի այնպես, ինչպես ներկայացրել են ավիակոնստրուկտորները, ապա հաստատ արժե սպասել 40 տարի։ Թափանցիկ ծածկով, գոլֆի հրապարակով ու էլի շատ անիրական թվացող հնարավորություններով ֆանտաստիկ ֆիլմի թրթող սարք հիշեցնող ինքնաթիռի մանրակերտն արդեն գերել է Տիգրան Դանիելյանին։ Իմ գործընկերը մտադիր է դարի կեսերին նաև նոր գերարագընթաց զեստ օդանավով 2.5 ժամում Տոկիոյից հասնել Փարիզ։ Նոր հազարամյակի ինքնաթիռները համապատասխանում են հազարամյակի պահանջներին։ 2050 թվականին Airbus A380 թափանցիկ ինքնաթիռի ուղևորները իրենց մարմնի ջերմաստիճանով կսնուցեն ինքնաթիռը, նստատեղերն էլ կմերցեն ուղևորներին։ Օրեր առաջ ներկայացված Airbus A380 նոր ինքնաթիռը փոխում է բոլոր պատկերացումների ինքնաթիռների մասին։ Թափանցիկ ծածկով այս օդանավ մուտք գործելու համար գրանցումը կլինի տեղում։ Ուղեբեռը համակարգչային ծրագրի օգնությամբ միանգամից հասցվում է նստատեղի մոտ։ Երեք մասից բաղկացած այս ինքնաթիռը նման է ֆանտաստիկ ֆիլմերի թրչող սարքերին։ Ավիակոնստրուկտորները մտադիր են այն իրականություն դարձնել 40 տարում։ Ինքնաթիռը սովորական բիզնես ու էկոնոմ կլասի բաժանված չի լինելու։ Այստեղ երկու մաս է՝ հայ-տեք հատվածը, որը զինված է գերժամանակակից տեխնիկայի, և ռելաքսինգ զոնը, ուր ուղևորները կարող են վայելել իրենց հանգիստը ճամփորդության ընթացքում։ Նոր Airbus-ում ցանկացողները կարող են գոլֆ խաղալ, համաժողովներ կանցկացնել, հետո նույն տարածքը վերածել ժամանցի կենտրոնի։
Օթանավը հնարավորինս անվնաս է լինելու շրջակա միջավայրի համար, մարդկանց մարմնի ջերմությունը կօգնի ինքնաթիռի էներգասնուցմանը։ Անգամ արևի լույսը չի խանգարի երկնային կրուիզն անմոռանալի դարձնելու համար, բայց եթե հարմարավետության փոխարեն նախ ընտրում եք խնայել ժամանակը, ապա մի քանի տասնամյակից լավագույն ընտրությունը կլինի զեստ պայմանական անուն ունեցող հրթիռ ինքնաթիռը։ Դարի կեսից Տոկիոյից Փարիզ թռիչքը կտևի մոտ 2.5 ժամ, եվրոպական մայրաքաղաքներից ԱՄՆ մոտ 1 ժամ։ Նոր հրթիռ ինքնաթիռը կտեղավորի 50-ից 100 ուղևոր, եթե սովորական ինքնաթիռները հիմա բարձրանում են 10 կիլոմետր, ապա զեստը կբարձրանա 32 կիլոմետր և կգերազանցի ձայնի արագությունը 4 անգամ։ Գերարակ ինքնաթիռի առաջին նախատիպը պատրաստ կլինի 10 տարի անց։ Մինչ այդ մնում է սպասել նոր մեքենաների շահագործման ու երազել օդային սրընթաց ու հաճելի ճամփորդությունների մասին։ Տիգրան Դանիելյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Մինչև հուլիսի վերջ Եվրոպան կարող է Հունաստանին տրամադրել ֆինանսական օգնության հերթական մասնաբաժինը 12 միլիարդ եվրո։ Որոշումը կայացվել է Լյուքսեմբուրգում Եվրագոտու ֆինանսների նախարարների հանդիպման ավարտին։ Փրկարարական օղակը խորտակման եզրին գտնվող Հունաստանին կնետվի միայն, եթե աթենքը տնտեսական նոր ավելի կոշտ միջոցներ ձեռնարկի։ Տնտեսական բարեփոխումների փաթեթը պետք է հաստատի խորհրդարանը, որն այժմ զբաղված է ներքաղաքական խնդիրներով։ Պատգամավորները քննարկում են նախարարների նոր կաբինետին վստահություն հայտնելու հարցը, կադրային փոփոխությունների նպատակը տնտեսական բարեփոխումներն արագացնելն է։ Բայց նույնիսկ եթե պատգամավորները վստահ են իրենց ու երկրի ապագան նոր նախարարներին, իսպանական քաղաքների փողոցները ողողած մարդիկ անկասկած այդ քայլին չեն դիմի վստահ են վերլուծաբանները։ Ցույցերը չեն դադարում արդեն մի քանի շաբաթ։ Սինտագմայի հրապարակում են գիշերում հազարավոր ցուցարարներ, գործադուլի մասին են հայտնել արմիությունները։ Էներգետիկները զգուշացրել են, որ առաջիկա երկու օրը կլինեն հոֆարային անջատումներ։ Լարված իրավիճակ է նաև Իսպանիայում, որտեղ գործազուրկ է յուրաքանչյուր 5-րդ քաղաքացին, մարդիկ ողողում են փողոցները, ցուցապաստառներն ու դրոշները ձեռքներին։ Իսպանացիները փոփոխություններ են ուզում ոստիկաններին դեռ